Հավանական այլ հրաժարականների մասին։ Կխնդրեի հստակեցնելու համար նշեիք, թե շարունակական են լինելու հրաժարականները եւ կան կոնկրետ անուններ, թե մարզպետների, քաղաքապետների շրջանում։ Բան չունենք, ժամանակ չենք ունենա։ Չեք պատասխանի։ Կխնդրեի հստակություն մտցնելու համար նշեիք, Ոչ, մենք այդպեսի բան չենք պլանավորում, եւ եթե կան մարդիկ, որոնք հրաժարական են տալիս, դա իրենց սեփական նախաձեռնությունն է, դա ինքնաբուխ ծնվող հրաժարականներ են, բայց դա պլանավորված չի եւ ոչ մի շարունակական բնույթ էլ չի ունենա։ Այսինքն հնարավոր է, որ այդ հրաժարականները չհաստատվեն, հա՞։ Այո, նաև դա է հնարավոր։ Մենք կքննարկենք մեր գործընկերների հետ, կհասկանանք իրենց դրդապատճառները, հետո որոշում կայացնենք։ Իսկ ամեն դեպքում փոփոխություններ սպասվում են։ Բնականաբար, մենք մեր քաղաքական թիմը հանրությանը ներկայացրել է փոփոխությունների ծրագիր, իսկ դա նշանակում է, որ մենք մեր հանրությանը պետք է ներկայացնենք փոփոխությունների հենց նոր ռազմավարություն։ Եվ վերջին հարցս, պարոն վարչապետ, այսօր մամուլը արդեն անդրադառնում էր հավանական վարչապետի նոր, շրջանառվում էր Կարեն Կարապետյանի անունը։ Ինչպես եք վերաբերում նման խոսակցություններին։ Հանգիստ, հանգիստ, ինչպես Այսինքն վստահ եք ձեր Քանի որ այս հարցադրումը 5 տարիների ընթացքում գրեթե ամեն հանդիպման ժամանակ լրագրողների հետ հնչել է, հիմա շատ հանգիստ եմ վերաբերվում եւ խնդրում եմ, որ դուք էլ հանգիստ վերաբերվեք։ Այսինքն դուք շարունակ կարելի է ենթադրել։